Ինչ վերաբերվում է այն պայմանագրերին, գիտեք, մենք ասում ենք, որ մեր քաղաքականությունները պիտի հիմնված լինեն ավելի ու ավելի շատ Հայաստանի պետական շահերի վրա։ Համոզված եղեք, եթե կլինի եզրակայություն, որ այս կամ այն որևէ պայմանագիր, որևէ չի համապատասխանում Հայաստանի շահերին, մենք չենք երերա և կգնանք նաև այդ ճանապարհով։ Ինչ վերաբերում է պետական համակարգը, այսպես ասած, վերափոխելու, գիտեք, պետական համակարգը շատ մեծ է։ Եվ ես հասկանում եմ, որ այնտեղ տեղի ունեցող փոփոխությունները շատ հաճախ միանգամից նկատելի չեն, բայց այդ փոփոխությունները տեղի են ունենում։ Բայց նաև ուրիշ բան եմ ուզում ասել, որ ինչ պրոբլեմի հետ ենք մենք բախվում։ Ուղղակի ձեր ուշադրությունը հրավիրելու համար։ Տեսեք, շատ դեպքերում մենք կարող ենք ազատվել մարդկանցից, բայց ես հիմա չեմ խոսում ձեր նշած ապապետական և այլն, որովհետև այդ կատեգորիայի հետ կապված մեր վերաբերմունքը միանշանակ է, այո, նրանք պետք է դուրս բերվեն պետական կառավարման համակարգից։ Բայց կան նաև մարդիկ, ովքեր ոչ մի չարամիտ չեն, կամ հոգնած են, կամ նրանց հմտությունները արդեն ժամանակակից պայմաններին բավարար չեն, և այո, կարող են այդ մարդիկ չաշխատել։ Եվ իմիջիայլոց ասեմ, պետական համակարգում բազմաթիվ թափուր աշխատատեղեր կան։ Ինչ են թափուր այդ աշխատատեղերը, որտեղ այդ աշխատանքը գրավիչ չի։ Աշխատավարձերը պետական կառավարման համակարգում շատ ցածր են, և եթե նույնիսկ մենք այդ աշխատատեղերում հնարավորություն ենք ունենում մարդիկ ներգրավել, միշտ չի, որ մենք կարողանում ենք այդ պաշտոնի համար անհրաժեշտ ամենաբարձր որակավորում ունեցող մարդկանց ներգրավել, այդ թվում ցածր աշխատավարձի պատճառով։ Եթե մի մարդ գիտի, որ աշխատանքի շուկայում մասնավոր հատվածում կարող է գնալ 500, 600, 700, 800 հազար դրամով աշխատել, 1 միլիոն դրամ աշխատավարձով աշխատել, ինչի պիտի գա պետական կառավարման համակարգում 150 հազար, 200, 300, 400 թեկուզ հազար դրամով աշխատի։ Դրա համար մենք այդ պրոցեսները պետք է զուգահեռ տանենք։ Նախ պետական համակարգում աշխատանքի գրավչությունը բարձրացնենք և պատասխանատվությունը բարձրացնենք, որովհետև եթե այդ գրավչությունը ցածր է, ես թվում է, թե մենք, ես պաշտոնյաների մասին եմ խոսում, ոչ ես իրականում քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակի մասին եմ խոսում, որովհետև պաշտոնյայի գործը քաղաքացու հետ է, քաղաքացու խնդիրները պետք է լուծվեն, չէ՞։ Հա, դիմումներ կան, որ տարիներով պտտվում, այդպես էլ լուծում չեն գտնվում։ Իմիջիայլոց շատ դեպքեր կան, որ նեն չի, որ մարդիկ չեն ուզում լուծեն, բայց այդ հարցը լուծելու համար ավելի մեծ իմացություն է պետք։ Եվ շատ հաճախ բախվում ենք դեպքերի, որ հարցը չի լուծվում, ոչ թե մարդիկ չի ուզում, այլ իմացության բացակայության պատճառով, որովհետև սա հմտություն է, սա տաղանդ է, սա կարողություն է, որը ոչ բոլոր դեպքերում են գործադրվում։ Բայց ես նաև մի բան եմ ուզում ասել, 18 թվականից ի վեր մեզ կառավարության ուղղված ամենաբան մեծ մեղադրանքներն էր, որ այս կառավարությունը, սրանք կառավարչական հմտություններ չունեն, և այլն։ Ես կարծում եմ, որ այն, ինչպես մեր կառավարությունը, տեղական ինքնակառավարման մարմինները, պետական գերատեսչությունները, իհարկե նաև կամավորների և միջազգային կազմակերպությունների աջակցությամբ կառավարեցին այդ հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների, և փառք Աստծո, մինչև հիմա էլ ես չեմ ասում, էլ եմ ասում, որ մենք մեր սիրելի քույրերի և եղբայրների բոլոր հարցերը լուծել ենք, բայց այսօր ամբողջ աշխարհն է զարմացած, ասում են, այդ ոնց է դա հնարավոր, որ մի շաբաթում 100 հազարից ավելի մարդ ընդունել, առանց փախստականների ճամբարների, առանց վրանային ավալների, առանց փողոցներում քնող մարդկանց, և այլն, և այդպես շարունակ։ Եվ ես այս հարցին իմ արձագանքը միշտ մեկն է, ասում եմ, երկու բանի շնորհիվ ենք մենք դա կարողացել անել։ Առաջինը մեր ժողովրդի
առանձնահատ մեր ժողովրդի մենթալիտետի առանձնահատկությունների շնորհիվ եւ երկրորդը ժողովրդավարական այն բարեփոխումների շնորհիվ, որոնք Հայաստանում մեծացրել են, բարձրացրել են կառավարման որակը եւ արդյունավետությունը։ Բայց իհարկե ձեր նշած հարցերը նախ բոլորը մեր ուշադրության կենտրոնում են եւ երկրորդը բոլոր ուղություններով մենք իրականում առաջ ենք շարժվում իհարկե ոչ ամենահնարավոր ամենամեծ արագությամբ եւ դրա համար արագության սակավության կամ նվազ լինելու պատճառը ամենևին ցանկությունը կամ քաղաքական կամքը չէ մենք հայտնի ձևով գտնում ենք շատ նուրբ եւ նախկինում էլ գտնվում ենք միջայլով շատ խոցելի եւ շատ նուրբ վիճակում Ես հիմա այն ժամանակ 2018 թվականին ես ինքս ինձ անդադար ասում եմ մի ռոպե բանակի հետ կապված ոչ թե 7 անգամ չափել մի անգամ կտրել, այլ 100 անգամ չափել մի անգամ կտրել, որովհետև մենք խոցելի վիճակում ենք։ Բայց հիմա հետ հայաց որ մտածում եմ, տեսնում եմ ինչ տեղի ունեցավ, մտածել եմ, մեղադրում եմ ինձ, ասում եմ կարողա պետք է հենց գնալ ոնց զգում ես, ոնց տեսնում ես, գնալ եւ շատ վճռական գործողություններ անել, բայց մյուս կողմից ես գիտեի, որ հիմա էլ հետայացել գիտեմ, որ ասենք ենթադրենք լավ, 18-ից սկսեցինք ամենաարագ տեմպով, 20-ին մենք չենք կարող ինչ որ բան ունենալ, արդյունք ունենալ եւ կունենայինք ավելի վատ վիճակ, որովհետեւ Դասեք բարեփոխումները լավա, երբ որ ինքը մի գծից անցնում է, բայց իր մեկնարկի եւ այդ թափ հավաքելու փուլը ամենախոցելի փուլն է։ Եվ պետական կառավարման համակարգի առավել եւս բանակի համար եւ այդ է պատճառը նաեւ որ մեզ յետ ապահել շատ կտրուկ գործողություններից, բայց մենք հիմա ակնհայտորեն նաեւ տեղի ունեցած իրադարձություններից հետո պետական համակարգում էլ են կտրուկ գործողություններ անում բանակում էլ են կտրուկ գործողություններ անում ու ըստ էության արդեն կամ ավարտել են կամ մոտ ենք ավարտին այդ կտրուկ գործողությունների